Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնը սկսում է իր աշխատանքը, նախ ներեւոցին ենք քննում տեխնիկական պատճառով 10 րոպե ու ուշացում սկսելու համար քնարկումը։ Այսօր քնարկելու են քրթության զարգացման pedական ծրագիր, ինչ արդյունքներ են ականգալում՝ լավ թե ինչպես միշտ թեման։ Եվ մեր բանախոսներն են հոկեբանական գիտությունների տեխնաոզ դոցենտ անկախ փորձագետ Դավիթ Ամիրյանը եւ pedական ֆինանսական կառավարման փորձագետ Արտակ Քյուրյանը նախնական կարծիքով մեր հրավերին արձագանքելու համար։ Հայաստանի Հանրապետության կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքի ծրուցող Գործողությունների ծրագիրի նախագծի հանային քննարկումների քննարկումներ에 շարունակվում են Պայոնամիրյան ձեր դպավոյությունները այդ քննարկումներից որթեւեթե չեմ սխալվում դուք եւս դրանց մասնակցել եք համեցեք Շնորհակալություն եւ շնորհակալություն նաեւ մեդիա կենտրոնին մсштаպի Ա բոլոր հարցերը մասն մեր երկրի համար կարևոր մասնավորապես կրթության վերաբերյալ հարցերը ուշադրության կենտրոնում պահելու համար։ Ա գիտեք, ըը մի քիչ ես անկեղծ ասած ուզում եմ մի հատ ուրիշ շեշտադրում անել։ Ես չգիտեմ ինչքանով է արցունավետ խոսել գործության ռազմավարության կամ կորցողությունների ծրագրի մասին այն ձևաչափով որոնք որտեղի են ունենում Ա, մենք իմ քարտիկով sɛս անցել ընգ, ենք մի հատ Ա, շրջանի մեջ որտեղ կա ինչ-որ մի փաստաթուղթ ու մենք խոսում ենք այդ փաստաթղթի մասին ը իրականում եթե մի փոքր կողքից ենք նայում, մենք երևի այդ փաստաթղթի կարիքը ընդհանրապես չունենք, որտեվ ինքը ոչ մի խնդիր չի լուծում այդ փաստաթուղթը։ ը եւ երևի մենք մեր շեշտադրումներն ու քննարկումները պիտի ուրիշ կողմից գանք ու սկսենք անել, թե հարցերը որոնք պիտի քննարկվեն կրթության հետ կապված թե ձեվա չափերը որոնք պիտի լինեն, պիտի լինեն բացարձակապես ուրիշ։ Ա, Մենք պիտի երևի մռանանք այն ամեն ինչը, ինչ, ինչ, որ, որ կա ու նոր սկսենք խոսել։ Ինչ վերաբերվում է ես դրայ, հետո կասեմ ինչ մտածում։ Ինչ վերաբերում է գործողությունների ծրագրի կհնարկումներին։ Դեկտեմբեր ամսին ռազմավարությունը ընդունվելու հետ ընդունվելու ժամանակ կամ դրան զուգահեռ ազգային ժողովում լսումներ եղան եւ քրթության փոխնախարարը այն ժամանակ խոստացավ, որ այդ լսումների ժամանակ խոստացավ, որ կլինեն շատ լուրջ հանրային քննարկումներ գործողությունների ծրագրի հետ կապված։ Ես մասնակցել եմ երկու քննարկումներին, երկուսը նույն ձևաչափի մեջ էր

այդ համայնքում ամեն մեկը ինչ որ խնդիրների շուրջ մասնակիտացած իրավasmտահոգությունը հայտնում էին եւ նախարարությունից ստանում էին պատասխան, որ այդ գործողությունների ծրագիրը լուծելու է այդ խնդիրները։ Որպե՞ս այդտիսին հանրային քննարկում, որպե՞ս այդտիսին լսել կարծիքներ, որպե՞ս այդտիսին փորձել երկու կողմով գտնել լուծում, գտնել որոշում, չկա а եւ միգուցե դա պետական կառավարման ձևն է եւ միգուցե դա մտեցում է որ համապատասխան նախարարությունը ամեն ինչ գիտի բոլոր խնդիրների պատասխանը գիտի եւ ճանապարհներ տեսնում ա որ ուրа գնում բայց կան շատ ակնհայտ խնդիրներ որոնք որ որևից է ձևով արցանագրված չեն եւ դրանց լուծումը որը որ պահանջվում է հիմա այսօր այստեղ ու ոչ թե մինչեւ 30-ին ու որևից է ձևով չկա։ Այս հարցը մի մի մանել կներեք ավարտեմ։ Այս հարցը շատ տարբեր փորձագետներ անցած նաрий, երբ որ ռազմավարություն, երբ որ ազգային ծրագիրը ներկայացվեց քննարկման, շատ փորձագետներ դրա մասին խոսեցին ինչ կարող ենք ունենալ հաջողություն, եթե բոլոր այն մարտիկ, պատվիրատուն, շահառուն, մասնակիցը այս ոլորտի ներգրաված չի խնդիրների քննարկման եւ լուծումները գտնելու գործընթացում։ Մենք ճունենք կոնսենսուսային, փաստաթուղթ ոչ ռազմավարության, ոչ էլ առավելьевի ղորցողությունների ծրագրի հետ կապված։ Ա, ամեն ինչ ինչ որ որ այդ քննարկումներին ոչ մի ուսուցիչ չկար, որը ասեր, այս որ գրել եք մեր համար, անելուի եք, լավական վատա կամ կստացվի կամ չստացվի։ ծնողներ ի սպառ բացակայում են ամբողջ այդ քննարկումների ժամանակ, աշակերտներ, ուսանողներ, դասախոսներ, այդ ամենի մասին արդեն բուհերի կամ միջին մասնագիտական կրթության հետ կապված չեմ ասում ըմ ըստ դպ, պատավորությունը դպ, որ կա պարտականություն, այդ պարտականությունը արվում է, այդ բաները դրվելու են, որ այդ պարտականությունն արվելու է եւ ներկայացվելու է որպես մեծ ու հաջող ձեռքբերում։ Իսկ այն խնդիրները, որոնք ոնց պիտի, որոնք որ պիտի իմ կարծիքով Համայն Անդպեշ շատ հրատապ լուծման արժանի լինեն, կարծում եմ իքջ ավելի ուշ կանդրադառնամ։ Էս է իմ գնահատականը այս հանրային քննարկումների։ Շնորհակալություն պարոն Քերոյան հետաքրքրիք կլինի նաև Ձեզ լսել։ Պարոն Ամբիրյանը նկատեց որ կառավարման ձևի հետ կապված խնդիրներ է տեսնում, դուք այհեն մասնակցիք որ այս խոշորացույցով ուսումնասիրում է այն փաստաթղթերը պետության կոնկրետ այս զրասմավայության դեպքում եւ կարող է ավելի այդպես հանգամաններ ներկայացնել ինչ կանով այն իր գործել է շնորհակալություն քննարկումը կազմակերպելու հրավիրելու եւ ինչպես այս հարցը այնպես էլ միշար կալ կարեւորագոն հարցեր ծեր ուշադրության կենտրոնում պահելու համար իսկապես տարիներ շարունակ հետեվել եմ պետական կառավարման համակարգի կողմից ընդունվող որոշումներին իրականացվող քաղաքականություններին բայց օրինակ արդեն մոտ կես տարի դա դաթարեցրել եմ որևէ առաջարկ ներկայացնելը եւ այս փաստաթղթին էլ ցանոթացել եմ իբանից հետո երբ զանգել ասել եք որ հրավիրում ենք քննարկման։ Ուղղակի անիմաստ է ժամանակ հատկացնել այս փաստաթղթերն ուսումնասիրել, ժամանակ հատկացնել առաջարկություններ ներկայացնել, որովհետեւ դրանք մեր չեն ընդունվում, ոಷ್ಟը մերժում են, այլ ուղղակի չեն ընդունվում, եւ ամբողջությամբ համաձայնելով պարոնան Ամիրյանի հետ, ուղղակի ավելացնեմ, սա պայմանավորված է նաեւ զգալի ճ압ով այն հանգամանքով, որ գործելաուճը բացարձակապես չի փոխվել։ Այսինքն նախորդ իշխանությունների գործելաուճը կորե թե բոլոր ճугаյի նախարարությունները եւ նույն փաստաթղթերը, նույն ձեվաչափերով, նույն ռազմավարություններ, նույն գործողությունների պլաններ, նույն ձեվաչափերով, նու գրեթե նույն, նույն բովանդակությամբ, նույն բարապաշարով պատրաստում, հաստատում եւ ընդունում են։ Իհարկե մի քանի հարցի առանձին ար, անդրադարձեր կան, որոնք կարեւոր են, բայց նաեւ այս դեպքերում էլ, օրինակ ես կառավարման մասով կարող եմ ասել, ինչes կարողա չեն բացատրում թե ինչի են օրինակ այդ լծումը ընդունել օրինակ թեկուս ենթադրենք հանրակրթական ուսումնական հաստատությունների կառավարման խորուրդների խոշորացման գաղափար են ով է իրենց ասել ինչ վեր լծություն ունեն որ խոշորացված խորուրդները ավելի լավ են աշխատելու կան նախնին խորտների ընդ ռազմավարական զարգացման ծրագրում նշել էին որ խորտների գործունեությունը անարդյունավետ է քանի որ ուղորթվում է այդպես էլ որևէ վերլուծություն չեղավ թե բացի քրթության նախարարությունը մարս պետարանները եւ Երևանի քաղաքապետարանը ով է ուղղորդում հանրապետական ուսումնասիրական հաստատությունների խորտների գործու ու ով է կարող ուղղթի եւ մեծ կառավարությունը կրթնախը ոչինչ չի կարողանում անել այثار նման մի շարք հարցեր հիմա այնպեսի տպավորությունն է որ ուղղակի այսօրվա որոշում ընդունողների գլխում կան ինչ որ պատրաստի լուծումներ եւ կարեւոր չի վերլուծությունները խնդիրների վերհանումը իրենք ունեն լուծումները եւ ուղղակի ուզում են դրանքներ դնել եւ նույնիսկ հուսափում եմ որևէ քննարկումից, որովհետև այդ դեպքում կարող է իրենց մեջ կասկած ընկնել, որ կարող ենք ճիշտ չենք։ Ու դրա համար ավելի լավ է ուղղակի քննարկում չունենալ Բովանդակային այլ ձևական եւ միմանալ ուղղակի ավելացնեմ մոտավորապես երկու շաբաթ առաջ սոցիալական ցանցերում արժոտաժեր են առումով, հա, որ ինչ որ տեսչական նարին ինչ որ հաշվետվություններ հրապարակել եւ բոլորը վարཐոված էին որ դե գնացին ստուգողականներ էին անցկացել։ Դե ինչ որ ինչ որ ինչ որ տվյալներ էին հրապարակել, որոնք ես մասնակց չեմ քրթության, ուղղակի ում հետ խոսեցի բոլորն ասեցին իրավիճակը ավելի վատացել է։ Այո։ Հիմա ո հակիմի բան կարող ենք արցանագրել որ եթե 18 թվականին ինչ որ հույս կար որ իրավիճակը կարելի է բարելավել կարելի է ինչ որ գործողություններ կատարել որ իրավիճակը կբարելավի այսօր արցանագրում ենք որ իրավիճակը ավելի վատ դարացել է թե եւ ոչ մինչեւ 2030-ը ինչ կլինի իհարկե մտածելով որ այսօրվա այդ որոշումը ընդունողները բարի նպատակներով են առաջնորդվում իրենց հաջողություն են ցանկանում այդ բարի նպատակը, բայց այն փաստաթղթերը, որոնք ներկայացվել են, ամենևին հիմք չեն տալիս մտածելու, որ այդ բարի նպատակները իրագործելի են։ Նախահայտություն, դիմեցին քենտեսիական մագնիստուգումների շատ տխույյ արդյունքների Համար ասացին, որ այո, մեն գիտենք, բայց մեր ծրագիրը 2025, 2030, այսինքն ապագայում ենք նախատեսում այս խնդիրները շթքել, հիմա ընթացքի մեջ ենք։ Պայոնամիրյան կրթության մինչև 2030 թվականը զարգացման պետական ծրագիրը անդրադառնում է կրթության բոլոր ակարդակներին, նախադպրոցականից մինչև բարձրագույն կրթություն։ Փաստացի թող թող հաճույքը նախադպրոցական կրթության առաջնային խնդիրը ծույլ ռազմավարության 3-ից 5 տարեկան երեխաների կրդությա� առնվազն 95% ընդգրկվածության ապահովումն է նախադիպոցական ծրագրերում ոչ մի երեխա չպետք է դուրս մնাক կրթությունից, ցайլ հանակրթության գլխավոր ուղղությունն է ներառական կրթություն եւ այլն, որքանով են այս նպատակները իրագործելի։ Ամ մենք մի քանի անգամ տարբեր քննարկումներ են ելել ծրագրի շուրջ, ոչ թե գործողությունների ծրագրի, այլ ազգային ծրագրի շուրջ եւ անկեղծացած երբ որ ծրագիրը ներկայացվեց ինքնն էր ինչ-որ մի ողքեվորիջ ինչ մաս, բայց մի կետով, ա, այն կետով, որ թվարկված էին բոլոր խնդիրները, ինչը նշանակում էր, որ կառավարությունը ընդունում է, որ այդ խնդիրները ինքը չի մերժում դրանք, հա, բայց մենակ դա է, որ ռազմավարության մեջ կար։ Հիմա գիտեք որպե՞ս խնդիրներ ներկայացված, վերհանված, բարձրաձայնված, մատնանշված։ Դրանք շատ կարևոր խնդիրներ են։ Բայց տեսեք, դա ռազմավարական փաստաթուղթ էր, ծրագիր էր, այդտեղ կարող էր ինչ-որ բաներ եւ ճանապարհային քարտեզ չլներ, այսինքն՝ ճանապարհային քարտեզը Հիմա այդ այսպես կոչված հանրային քննարկման, որը ավելի ճիշտ է ասել, որ դա ուղակի նախարարության ներկայացումներ, ա, հարց հնչեց տեշյության հ հարաբերակաց տվյալները, որոնք որ, որ ընդհանրմամբ երկու շաբաթ առաջ են Երևի կամ 3, երև, որ իրանք ստուգայիցներ էին իրականացրել դիպրոսներում եւ 44.6%-ը ա աշակերտների մաթեմատիկայից տացել էր անբավարար գնահատական։ Ոնց է լուծվում։ Այ այ հիմա հնարավոր է գործողությունների ծրագիրում գրել մի հատ կետ։ Ահա չկա դա։ Ա եւ հարցը երբ որ հնչեցվեց, փոխնախարարը պատասխանեց, որ մենք չափորոշիչ ենք փոխում, գրքեր ա տպվելու, վերապատրաստում ալինելու, ես ընդունում եմ 2030-ի ծսած այդ ամենը չի լինի։ Բա մինչև 2030-թիվ 7-ը հա 4-րդ դարանալինելու, հա, իսկ ասեմ ավելին, այս քաղաքացիական խնդիրը կարելի է հետ գնալ առնվազն 15 տարի, եթե ոչ 20։ Այսինքն մենք ունենք, որովհետեւ 18 քնթվականին հրաπαրակվեց մի այլ հաշվետվություն համաշխարային զարգացման հաշվետվությունը որտեղ նշված որ 18-ից 20 տարեկանները Հայաստանի 10% ֆունկցիոնալ անգրագիտություն ունի եթե 18 թվականին հրաապարակվել էր եւ իրանք այդ ժամանակ հաշվել էին այդ ժամանակվա 18 տարեկանից 18-ից 20 տարեկանը ենթադրում են որ դա պիտի լիներ 16-17 թվականների 18-ից 20 տարեկանը այսինքն եթե ինքը 18 թվականին 18 տարեկան էր նշանակում ապա մենք գնում ենք ոչ միայն 2000 թիվ հա 2000 թվից սկսած մենք ունենք սերունդ, որը որ ունի կամ ֆունկցիոնալ գրագիտության կամ ընդհանրապես անգրագիտության խնդիր։ Եվ շատ 10 դա, տարուց ավել է հարցը բարձացվում է, որ դա փաստացի ստացվում է, որ պետությունը ոտնահարել է իր քաղաքացիների քրթության իրավունքը։ Հիմա այս գործողությունների ծրագրում օրինակ չկա գրած, որ այ որպես индикатор նայev, ha, vor ay eskan erekhayk a, is 44% a ekogtar-i darnaluy a 34%։ U drad imats grats lni gorzogutyun. Yev anqeqtsatsats im im patkeratsuma empisin a, vor ay inchvor vor Եվ ոչ միայն այնին պատկերացումները, ես ես վերջին մի երկու շաբաթվա մեջ հանդիպում եմ տարբեր փորձագետների հետ կրթության ոլորտի, որտեղ միած շատ փոքր հետազոտության վրա եմ աշխատում։ Բոլորի մոտ ընդտպավորություննա, որ սա փաստաթուղթ է, որ պետքա լինի որպես փաստաթուղթ, հա։ Իսկ դա իրականացումը 2030 թվականին, ինչ կլինի, ո՞նց կլինի, այս արդեն այդքան է ակնքի չկա գրած, հասկանում եք, որ այս տոկոսը, ով որ մաթեմատիկա չգիտի, նվազելույա։ Կար մի տարբերակ քննարկելու կամ առաջարկելու, որը վերաբերվում է նաև ընդհանրապես մեր պարոն Քրումիք Յուրմյանը ավելի մանրամասն կասի, ես ճիշտնասած կարծում եմ, որ պետք է պետք է գնալ շատ պա, ահա որ բարդագույն ճանապարով, եւ դա էլի իմ է հանդիպումների քննարկումների արդյունքում տարբեր մարդկանց կողմից եւս հնչեցրած միտքեր այդ մեր պետությունը ծրագրային բյուջետավորման ճանապարհովա, չէ՞, դա չի սկզբունքը մեր բյուջետավորման։ Այսինքն, եթե գրածա որ պիտի 500 մլն կապարտեզ կառուցվի, ուրեմն պետքա մի ուղղությունը այս գործողությունների ծրագրի՝ լինել, որ ես 500 մլն կապարտեզը պիտի ծክսի ամբողջ իր ռեսուրսով, բովանդակային կարողություններով, ներքին այդ իր շենքային ու մնացած բոլոր պայմաններով 100%-ով աշխատի։ Ասպիտի լիներ մի գործողություն, մյուս գործողությունը պետք կալիներ գրագիտության հարցը, ու մենք հիմա ու onդեղ պետք է շատ པարզ գրած լինեն, որ մենք վերցնում ենք այսքան բան, 4-րդ կուրսի ուսանող, այսքան մագիստրոս ուսանող, իրանք բոլորին հավակում ենք, տանում ենք դյուղերը, սխում ենք սովորացնել մաթեմատիկա։ մացի ու դրա դիմաց գրած լիներ ինչ որ մի ինչ որ մի գումար։ Եվ որ 2030 թվականին մենք անգրագետ չենք ունենում։

Այսինքն մենք ոչ միայն չգիտենք իրավիճակի պատճառը։ Այդ ռազմավար ազգային ծրագրում էլա թվարկած կեսը, 24 edge-ը թվարկա առաջի 24 edge-ը թվարկածա խնդրումները։ Որտեղից մենք 99.9% գրագիտության երկրից եկանք հասանք այս այս վիճա։ Այս պատճառը հասկանում եք, չկա։ Հիմա մենք առաջ ենք նայում ու ինչ որ միտումների մասին ենք խոսում կամ կանխատեսում ենք առանց լուծելու իրական խնդիրը եթե մենք այդ պատճառը չենք լուծում չափորոշիչները ամենալավ չափորոշիչներն են դասագրքերը ամենալավ դասագրքերն են վերապատրաստումները ամենալավ վերապատրաստումներն են սա լուծում է այդ խնդիրը սրանք են պատճառներ ներխել Այսինքն մենք ի՞նչ ենք ունեցել։ Մենք ունեցել ենք վաթչոփուրիջ վատ դասագիրք, վատ ուսուցիչ, որտեղից հայկել այդ վատ ուսուցիչը։ որ ու Դասագիրքը որտեղից աեգել։ Դուք կարծում եք, ես մի քանի անգամ ասել եմ, միտումնավոր ուսուցիչը չի սովորացրել մաթեմատիկա։ Դուք կարծում եք, որ ո՞նց է եղել։ Ես չեմ կարծում, որ ո՞նց է եղել։ Ուրիշ տեղ ա պատճառն եղել։ Մենք 2020 թիվը մեր կյանքը փոխեց ամբողջ աշխարհի մասնավորապես ավելի važ նաև մեր կյանքը համաճարակն ու պատերազմը հա եւ ռազմավարության մեջ միտեղ կար նշած դրա հետ կապված այսինքն ու ինչքան էին դեբատները գնում ո՞ր կրթությունն ա պատճառն եղել այսքան շոว์ բանակ եւ այլն եւ այլն այլ, այլ, հիմա այնտեղ գրածա կա ինչ որ մի բան որ մենք պատրաստ լնենք արհավիրքի մեր քրթական համակարգը հիմա ոնց պիտի լիներ ինքը պիտի ամբողջովին փոխվեր սկսած համաճարակից վերջածրած պատերազմով մենք ի՞նչ պետք է անենք մենք պետք է հայերնասիրությունը դաստիրակենք ոնց մենք պետք է պատրաստենք համաճարակին մեր քրթական ամբողջ համակարգը պիտի հիմա ուրիշ տեսակի հարցերից նայի հասկանում եք մենք ունենք արժ, էսել ասեմ ու մենք ունենք արժեկային շատ լուրջ խնդիր մեր մեր հասարակությունում շատ լուրջ խնդիր դրա հետ կապված կան հետազոտություններ քրյական մշակույթի կամ յենթամշակույթի որպես հարաբերությունները կառխավորող հա մոդել միակ տեղը միակ համակարգը մեր երկրում որտեղ որ յուրաքանչյուր քաղաքացի ամ ուղակիորեն կամ միջնորդավորված կապ ունի եւ massa կազմում դա կրթական համակարգն է նույնիսկ առողջապահականը կարող է չլինի հասկանում եք հիմա այդ որտեղից է գալիս այդ դպրոցից է գալիս ու մեղա դրանքները որոնք որ հնչում են հասկանում եք նույն ուսուցիչների կամ դպրոցների դրանք ես չգիտեմ դրանք հիմնավորված են թե հիմնավորված չեն հիմա մենք պիտի ինչ-որ խնդիր ձեվակերպենք գիտությունն էլ դա է ասում։ Մենք պիտի ունենանք, ինչ ենք ուզում փոխել։ Հետո պիտի ունենանք, դա ում համար ਆլինելու։ Կանչենք այդ մարդկանցել իրանք բոլորի հետ նստենք, խոսենք, ունենան գործողությունների ծրագիր, համաձայնվենք ամեն մեկը <գին> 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 իր առած մասով պատասխանատվությամբ ու դրա առաջ դնենք բյուջե եւ պահանջենք պետությունից այդ բյուջեն։ Պարտացվում է այսպես, որ Փաստորեն կա այդպես փաստաթղթերի մի մեծ դրցակ, որը ֆորցագետների կարծիքով այնքան էլ իրականանալի չէ եւ այդ փաստաթղթերի դրցակը նաեւ ամրագրված է ֆինանսական բաղադրիչով։ Այս դեպքում լուրջ հարց է առաջանում այդ ֆինանսների ղաշման արդյունավետության հետ կապված պարոն Քյուրոմյան։ Ա այս հարցին խնդրեմ պատասխանեք։ Մեկ հարց ունեմ այս մասով։ Ա նախորդի շարունակելով պարոն ամիրյանի այն միտքը, որ Հայաստանում ծրագրային բյուջետավորումը ներդրվել։ Այո, Հայաստանում արդեն մոտավորապես 20 տարի ընդնանում էին այդ, այդ աշխատանքները եւ բյուջեն հիմա կազմվում է ծրագրային ծেվաչափով, ինքը ամբողջությամբ ծրագրային չէ, բայց բյուջեն կազմվում է ծրագրային ծেվաչափով։ Եվ այս բਾਰੇ փոխում առնովազան հանրակրթության մասով ինք իր տرامբանությունը հակառակ է ծրագրային բյուջետավորման ձևաչափին եւ ես զարմանում եմ թե ինչպես է ֆինանսների նախարարությունը իր համաձայնությունը տվել այդ ռազմավարությանը ասեմ ինչու որովհետեւ այդ ծրագրային բյուջետավորումը իր ամբողջ տرامբանությունը նրանում է որ դու կապում ես նախ ծրագրային ձևաչափով ես կազմում այդ հասկանալի է ստեխնիկական մասին անդրադառնալով դու ոչ ֆինանսական եւ ֆինանսական կառավարումը 1 տեղում ես մի պատասխանատվության ներքո որը ծի հետո պահանջես հասկանաս թե ինչքան ինչ արդյունավետ են կառավարվել միջոցները հիմա հանրաքրթական ուսումնական հաստատություններում եւ այդ ֆինանսա-տնտեսական կառավարում առանձնացնում են կրթության կառավարումից ըստ էության հակառակ կայելնանում։ Մարտը մեկը պատասխանատու է լինելու ֆինանսա-տնտեսական կառավարմանը, մյուսը պատասխանատու է լինելու կրթության կառավարման համար, այսինքն ռեսուրս չունենալու ըստ էության ֆինանսական միջոց իր դրամադրության տակ չլինելու։ Եվ եթե հանկարծ ինչ որ անհաջող գործության մտվին ասելու է որ ես միոչ չունեի նպատակներին հասնելու համար, նαιել ասելու եմ ես պատասխանատու չեմ քրտության համար։ Եվ ինչ անդրադառնալով ձեր արդեն հարցի մյուս մասին արդյունավետությանը տեսեք, ես որոշում ընդունողները այսօր ելնում են այն ընդհանդրությունից, ամենայն դեպս ես դա եմ տեսնում, որ ֆինանսական միջոցները անսահմանափակ են եւ այդ ֆինանսաթտեսական տնորենը լուծելու է բոլոր դեպոցների հարցերը։ Հատկապես իրենք ասում են, որ ինքը 2-3 դեպոցի այդ ֆինանսաթտեսական հիմա բարձագույն իրավիճակներ են առաջանալու։ Մի դեպոցում Ա, դուրն է անհրաժեշտ լինել ու վերանորոգել մի ուրիշտ է սպորտ դահլիճում ինչ որ մի բան երրորդում սանհանգույցը բայց ֆինանսական միջոցները բոլորին չեն բավարարելու եւ ինչ որ մարդ կոնկրետ պետք է որոշում կայացնի թե որը անի եւ ինչպես է կայացնելու այդ որոշումը ո, որն է ավելի լավ արդյունքների հասնելու կրթական առումով այդ բոլոր հարցերը նորանոր խնդիրներ են առաջացնելու, որոնք այդ միջոցների կառավարման նպատակայնությունը, արդյունավետությունը կասկածի տակ դնելու։ Եվ սա գալիս է նրանից, որ այդ մեխանիզմները, որոնց մասին, որոնց ուզում են ներդնել նախ լավ մտածված, քննարկված չեն բացարձակապես այդ բոլոր հարցերի պատասխանները։ Իհարկե բոլոր-բոլոր հարցերի պատասխանները չես կարող տալ, բայց մի շարք հարցերի, որոնք պորցագիտական հանրությունը կարող է լարծрасնել, ընդհանրապես անդրադարձ չկա։ Իսկ եթե նայում ենք օրինակ ծրագրային բյուջետավորման տեսակետից մի այլ աճկով, այնտեղ օրինակ շեշտում է մշտապես նպատակների սահմանումը։ Այսինքն ծրագրային էությունը նրանում է, որ դու սահմանում ես նպատակ, հատկացնում ես ռեսուրսներ, ֆինանսական, մասնագիտական եւ այլն, որpիսի հասնես այդ նպատակին։ Հիմա մի շարք դեպքերում նպատակները սահմանված են, բայց հասկանալի չի թե որտեղից են գալիս այդ նպատակը։ Օրինակ, այնտեղ մի հատ նպատակ կա, որ բուհերի եւ միշտ մասնագիտական, հա, իրենց շրջանավարտների 90%-ը աշխատանքի է գնում մասնագիտությամբ։ Հա։ Իսկ հիմա ինչքան է այդ տոկոսը։ Որևէ մեկը գիտի այդ տոկոսն ինչքան է ամ ես կարող եմ ենթադրել որ հիմա 100% է եւ իջեցնելու են 10% տոքոս, քանի որ իրենք որևէ տիվ չեն ասել իսկ ինչ վերաբերում է ձեր ասածին որ 30 թվականին պետք է ասնեն այդ դրա համար պետք է անհրաժեշտ էին միջանկյալ ցուցանիշներ որբիսի հանրությունը տեսներ որ գոն է դարեփոխումների վեկտորը իրենք ապահում որ գոնե միգուցե ճշգրիտ չկարողանային հասնել այն նպատակներին, որ զամանեն 24 թվականի, 25 թվականի, բայց մենք տեսնեինք, որ դեպի մինչև 30 թիվ մենք շարժվում ենք ճիշտ ուղությամ։ Հիմա որևէ միչանկյալ դիրախներ զամանված չեն եւ որևէ հաշվետվողական։ Իրենք գալու են ասեն գրացեր գործողությունների ծրագրում է սանել, մենք ա, դա արել ենք իステ դա կրթության ողակի, կրթության կազմակերպման, կրթության կառավարման, հասումնական հաստատությունների կառավարման, նրանց ծուսանիչների ֆինանսական կառավարման եւ ոչ ֆինանսական կրթական ծուսանիչների վրա դա ինչպես է ազդել։ Իրենք ովերը պարտավորություն համենայն դեպս միջանկյալ ժամանակաշրջանում չեն ստանձնել։ Ա գիտեք են, մի Բյս, մի բան եմ ասում։ Ա մենք գարցում եմ, որ ոնց որ ասցի, որ գիտական գիտականորեն հիմնված հա ապացուցող են մոտեցումը մենք չունենք ոչ մի տեղ։ Չնայած այս քրթական բանով իրավիճակում որտերից պտիլներ էտ գիտական եւ էտ էտելուրիշ հարցնա, հա, բայց դա քիչ կա։ Ահա տեսնեք 2014 թվականին օրենք ընդունուած ներառական մասին, որը գրած էր որ 24-ին բոլոր դպրոցները պիտի ներ դառնան ներառական։ Այն ժամանակ այդ ընդունողներ երևմտացվին դեռավ 24 եմ 24-ի վերաཐող գա, հետո հիմա 24-ին նա եկել է։ Ահա էկո տարի մեր 1380 դպրոցը պիտի լինի ներառական։ Ահա այսօր այդ ներառականությունը չկայացել։ Չի կայացել, որովհետև էլեմենտար Օրինակ, այն մանկավարժները, այն անзнаկացն, որը պարտադիր պիտի լինի ներառականությունը ապահովելու համար, իր համար անհրաժեշտ միջոցները քիչ են, հա։ Հոկեման դպրոցում կես դրուիքա որտեվ միջոց չկա։ Ինքն էլ է երեքի հետ աշխատում է դասերի ժամանակ, երբ որ այդ երեքեն կնստածա դասին, հա։ Դա դե այդ չերավ ներառականություն։ Հիմա 24-րդ դիվնա, հեսա արդեն հիմա պիտի գնահատվի այդ 10 տարվա աշխատանքը։ Ու գործողությունների ծրագրում էլի կան էր առկանությունը։ Հա, հիմա իսկ ի՞նչ է եղել այս 10 տարվա մեջ։ Այդ վերապատրաստումները, որ եղան, այդ գումարները, որ ծախսվեցին, пиլոտային ծրագրերը, որ եղան։ Հիմա եթե այդ փողը չի եղել դրած այդ ներառականության համար, մի՛չ է, ամեն դեպքում, չգիտեմ, 5 հոկեբան պետքա ունենա։ Հասկանում եք, այ այդ փոփոխության տեսությունը չկա։ Ինչ է դպրոցը դարձնել ներառական, դա փոփոխություն չի, դա միջոց է։ Եթե գրված լիներ, որ մենք ուզում ենք, որ մեր երկրի բոլոր երեխékը իրանց զան լիարժեք մարդ, այնոր դրանից հետո պիտի գրված լիներ մենք gainք այդ գործողությունների հետ կապված։ Եվ ում ենք հիմա, ունենք ասենք մինչև 30 տարվա, մինչև 2030 թիվը, որ ա, իսկ ի՞նչ է լինելու եթե այդ գործողություններից ի՞նչոր մեկը թերի չունեցավ ո՞վ է դրա համար գրելու պատասխանատվություն եւ մեկ էլ մի բան ես ուղղակի ուզում եմ այդ պարոն Քյուրումյանի հետազոտություններին եւ իր լսածից ասեմ այն փոփոխությունները որ կառավարությունը անում է տարվա ընթացքում հա բյուջեի մեջ ի՞նչ երաշխիք կա որ քրթությունից կա, չի կտրվելու այս գումարները ընթացքում Հիմա մենք մենք ունենք էս երաշխիքները, թե ունենք էս երաշխիքները։ Ու այնտեղ բյուջետավորում ի՞նչ որ դուք ասում եք, բոլորի բոլոր մասերով չի, որ արված է այդ բյուջետավորումը։ Բոլոր հոտվածներով չի, հա՞։ Կամ գրված է 4 բուх լինելու են 500-ի մեջ, հա՞։ Հիմա մենք մի կողմից է գրածա 8 բուх պիտի լինի, մի հատ էլ գրածա քաղաքը պիտի սարկվի, հա՞։ Եթե մենք բարցակույնում այդ ենք որոշում, ուրեմն ծրագրային բյուջետ այդ եկեք մի հատ տող գրենք, սարքում ենք ակադեմիական խաղակ։ Ու վերջ, այլ ոչ մի բան դրա մասին չանեինք։ Հիմա այն ամեն ինչը մնացած, որը ընդդեղ գրված է, այս բարցակույնով ընդդեղ ինչքան հիշում եմ, ընդդեղ չկա գումարներ գրած այդ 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 ամեն ինչի մեջ, հա, բայց գործողություն է գրած։ Հիմա Իսկ ո՞նց ենք մենք գնալու այդ worn-ն ելնելու այդ 4 բուհը։ Ո՞նណា ճանապարհով գնալու ենք մենք այդ 500-ի մեջ մտնենք։ Ամեն անգամ քննարկումների ժամանակ այդ հարցը բարձրանում է։ Լավ, միավորում ե, է, եք, դառնում եք քաղաքեկ սարկում, դարձնում ենք 4 բուհը աշխարի ամենա լավ։ Ո՞նց ենք անում, որ էս ամինչի արդյունքում, པարզ հարց է։ Այ բոլոր էս փորձությունների արդյունքում գրագողությունը վերանալու է ավարտական աշխատանքը, մագիստրոսական թեզը իրանքեն գրելու, թե գնալենի շոր մի տեղից վերեն, հետո մենք էլ մտածենք, ասենք, դելավ, այս երեքն 1-ը այդ մասնագիտությամբ չի զբաղվելու։ Իրաաբան չի դառնալու, հոկեաբան չի դառնալու, բանասեր չի աշխատելու, եկել հասելա 4-րդ կուրս, եկեք թվանշան նշանակենք թող թող։ Սա փոխվելու, իա։ Երբ որ մենք խոսում ենք բարեփոխումից, պիտի ունենանք, ի՞նչն ենք մենք ուզում փոխել։ Եթե մենք ուզում ենք դառնենք չորս լավագույն բուհի մեջ, մենք հարցրել ենք ուսանողներին, ի՞նչն է իրਾਂց համար կարևոր որ պիսի փոխվի բուհում։ Եվ մի ավարտեմ։ Ես կարծում եմ, որ մենք իրականում շատ ծանր վիճակի մեջ ենք հիմա կրթության հետ կապված, շատ ծանր։ Կան դրա, ուրեմն, հասարակագիտա սոցիալական փիլիսոփայական խնդիրներ, որոնք շատ կարևոր են քննարկելու համար, որը չի քննարկվում, կան շատ կոնկրետ կոնկրետ թվային արտահայտում, թվային ինդիկատորային արտահայտում ունեցող խնդիրներ։ 44.6%-ը մաթեմատիկայից ամբավարարաստացել։ Մենք պիտի հասկանանք, ո՞նց ենք սրանք համադրում իրար, պիտի որոշենք ամենաառաջնային ու կարևորը որը պետք է լուծվի ոչ թե մինչև 30-ին, այլ ոչ թե մարտի 30-ը։ Որն է հարցեր գործողությունները, ովքեր են պատասխանատուները, եւ եթե չարեցինes պատասխանատուի հետ ինչա լինում, հա? Ու լինի ծրագրեր, սկսել, գնալ առաջ։ Այդ համայնքը, որով որ պիտի հավաքվի եւ քննարկի։ Պիտի լինի շատ տարբեր խմբերի ներկայացուցիչներից։ Մենք հարցրել ենք այդ 44.6% մաթեմատիկա անբավարար երեխեքից ծնողներից։ Մենք իրանք կարծիքը հարցրել ենք, ինչի՞ ա, տենց, իրանք գոհ են դրանից, գոհ չեն, ինչն են ուզում փոխեն։ Ոսուցիչը հիմա որ այդ թիվը տեսելա, ասելա, ինչի՞ ա, տենց։ Ա ես այս ժամանակ հարցրեցի այդ քն այս հանրային ներկայացման ժամանակ քննարկում չեմ ասելու։ Ես հարցրեցի փոխնախարարին, ասաց մենք այդ դպրոցները պիտի գնանք տեսնենք։ Ես այն ժամանակի լասի, դուք կարծում եք որ գնանք ուրիշ դպրոց։ Եթե Երևանի կենտրոնի դպրոցներում գնանք, անենք ուրիշ արդյունք ենք ստանալու։ Ոչ։ Բայց այդ ուսուցիչին հարցրել են լսի 4 տարի մտել է դասարան, 10 դաս տարի մտել է դասարան։ Ինչիա ինքը երկուսը ստացել։ Հաշկանու՞մ եք ու ու մենք հիմա խոսում ենք ուսուցիչների վերապատրաստումից։ Էկեք այդ ուսուցիչին պետք չէ այդ վերապատրաստումը։ Ինքս ասма գիտեք ինչ կա, մաթեմատիկայից երկուսնաստացե, որովհետև 40 րոպե իրանց պատմել մաթեմատիկա ոչ մեկին հետաքրքիր չի։ Էկեք հաշկանանք, չի գիտեմ, ո՞նց ենք այդ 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 անում։ Ու այս քննարկումները, հաշկանում եք, մեր նման երկրին ի՞նչա ինչ քրթական համակարգա պետք այն անգամստեղ քննարկում է ռազմամարտային հա ճամբակների ճամբարների հետ կապը ինչա դա տալու ինչ դա հայրենասիրությունա դա պատրաստությունա դա գիտելիքա դա առաջին օկնությունա Արտուկ այդ տարիքը այն տարիքնա որտեղ այդ պետքա տալ թե պետքա խարա խուսել դրանով առողջ ապրելակերպ ու չգիտեմ ինչ որ այլ ինչ որ մենք մենք քննարկել ենք մենք քննարկել ենք մենք գիտենք կա ինչ որ հետազոտություն որ խոսումա դրա մասին գնահատածը հայրենասիրությունը գնահատածը ինչա դա ոնց է պետք զարգացնել հա կարող է պետք է որոշենք որ հայրենասիրության դաս ենք ա, ունենում առանձին եւ այդ դասը կարդում են հետակնող լրագրողները եւ պատմեն բոլոր իրանք հետակննական հոտվածները կոռուպցիաների մասին վերջի 25 տարվա ընթացքում մեր երկրում եւ ասում են այս ինչ քաղաքացի պետք չի լինել մենք ունենք էս ամբողջը քննարկած ու ի՞նչ կա ընդհանցի գործընթաց պետական մարմիններն անում են իրենց ընդհանցի գործընթացը ներկայացնում են գործողությունների ծրագիր դու գնում ես, խոսում ես, ասում ես եւ այլն եւ այլն իրենք ասում են մենք է դրան կհասնենք մեր ես entrash ճանապարով ու դրանով ամենջ վերջանում ը գործողությունների այդ ծրագիր այդ բարեկապակցությունը ունենք այնքան բնորոշ է գործողությունը այսինքն արվում է յուրաքանչյուր հասալի չէ գործողությունը անում եւ վերադառնում դուն երբ խոսում եք դ գրագողության մասին հարց եше հաշտագեցի։ Հենց Բարձագույն վայակավորման կոմիտեի երկու ղեկավարների հրաժարականները, որոնք փորձում էին պայքարել գրագողության դեմ, հենց կարծես Ձեր Բարձրացած հարցի պատասխանն է Պարոն Քյուրոմյան, Ձեր հարցազրույցներից մեկում նկատել եկեք, որ բյուջետային փաստաթղթերում ներառվող ոչ ֆինանսական ծ useState ծույց են տալիս, որ կառավարությունը ավելի քիչ հավակնոտ է դառնում, այսինքն Եթե նախկինում ավելի հավակնոտ ծրագրեր էր սահմանում դրան, չե, եւ հաջողությամբ չէր հասնում դրանց, ապա այլևս այդքան հավակնոտ չէ եւ 2023-ի բյուջեի նախագծով կառավարությունը արդեն բյուջեի կառավարությունը բուջի բուջի նախատեսում է ԿԳՄՍ ուղղությամբ հատկացնել շուրջ 250 միլիարդ դրամ, որի կեսից ավելին, ավելի քան 127 միլիարդ դրամը կուղվի հանրակրթությանը, այլ թվեր կան, իհարկե արդեն այս զրույցի կոնտեքստում նպատակահարմել չէ կարծես ենթասնել, որովհետեւ rwaki հնչեցնում ենք այսինքն կարծում եք իրոք հավակնություն ունես քանի որ ու միևնույն է դրանք չեն կատարվելու եւ ավելի համեստ է շնորհակալություն արձին անդրադառնալու համար իհարկե շատ լավ է որ ֆինանսավորումը ավելանում է սակայն էլի պարոնա Միրանը արդեն նշեց է, խնդիրները որ գույցուն ունեն դրանք ֆինանսական բնույթի չեն իհարկե ֆինանսները կոգնեն այդ հարցերը լուծել սակայն ավելի պետք է իրականացնել միot վերլուծություն հասկանալու խնդիրները հետո սահմանելու են առաջնահերթությունները թե որոնք են ավելի կարևոր որովհետեւ իհարկե 127 միլիարդ դրամը կրկտությանը դա չի ճատ ավելի շատ է քան մի քանի տարի առաջ դրում էր ամբողջ կրթությանը բայց ելի պետք է հասկանա թե ելի էդ գումարն էլ չի բավական մեր փոլոր խնդիրները լուծելու համար դրա համար անհրաժեշտ է սահմանել առաջնահերթությունները եւ ըստ դրանց առաջնորդվել։ Ես արդեն կոնկրետ դեպրոցի օրինակով ծերեցի, որ կարող է լինել նույնը կա նաեւ պետական քաղաքականությունների մակարդակով, բայց քանի որ մենք ճունենք այդ վերլուծությունները եւ չգիտենք որոնք են առաջնահերթ լուծում պահանջող խնդիրները, ապա այս իրավիճակում ողակի կարող են հանգել անարժունավետ օկտագործման միջոցների եւ ոչ խնայողական օկտագործման, ինչին նաեւ հաճախ հա առเรծում ենք, հանդիպում ենք նման դեպքերի։ Իսկ նպատակները ավելի քիչ հավակնոտ դառնալը կարծում եմ պայմանավորված է այն հանգամանքով, որ մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք մարդկային ռեսուրսի լրջագույն խնդիր բոլոր ոլորտներում բոլոր volvimentoներում եւ իհարկե սա արդեն է սկրտության հետեւանքն է սանցիալ 20-տարիների ընթացքում իրականացված քաղաքականության եւ դրա արցունքների ուղակի հետեւանքն է այո մենք կարող ենք շատ ֆինանսական ռեսուրսներ հան, հանգեցնել քանի ունենք այդ պոտենցիալը որովհետեւ ինչ որ մի պահի գալու է հանգասնելու են կենգետի որը բարձրելու է ֆինանսական ռեսուրսներն էլ արդեն այդքան շատ չեն եկամուտների այդքան առաք չեն աճում ինչքան մեր ծախսերը որպիսի եւ որոշումներ պետք է որոշումներ կայացնել թե ինչպես այդ միջոցները հդկացնել խնդիրները պայմանավորված են այն հանգամանքով, որ մենք ունենք ռեսուրսներ խուսորացավալ բարեփոխումներ իրականացնելու բոլոր ոլորտներում՝ կրթություն, առողջապահություն, գյուղատնտեսություն, բոլոր ոլորտներում մենք մարդկային ռեսուրսի խնդիր ունենք։ Եվ այս պայմաններում եղած ռեսուրսները օգտագործելը խիստ կարևոր է։ Հիմա նույն խնդիրը մենք ունենք կրթության բնագավառում։ Ինչ մենք ուսուցիչներ ունենք բավարար քանակությամբ եւ որակի, տնօրեններ ունենք ան راجسտ وراկավորումներ, وراկավորում։ Որպես գնալով կրթության ղեկավարիչներ ունենք, նայելով այն փաստաթղթերի وراկին, տեսնելով որ տեսնելով թե ինչ وراկի փաստաթղթեր են պատրաստվում, թե ինչ քննարկումներ, ինչ ինչ վերլուծություններ, միանշանակ հասկանալի է, որ այստեղ բարելավման շատ մեծ տեղ կա, եւ այդ առումով իհարկե կառավարությունը ավելի քիչ հավակնուտ է դառնում, որտեղ Եթե գրում են հավակնոտ ծրագիր ու չեն հասնում, բայց քննադատության են արժանանում, իսկ իրենք չեն ուզում քննադատության, դրա համար ավելի համեստ շնորհակալություն կարծես թե այդ խնդիրը եւս բարձացված է ռազմավարությունում փոխոչ մասնագիտական ռեսուրսների ղաշխման կամ ձևավորման հարցը մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտում բայափոխումների արդյունավետության գործերը համա撒փոխնախարարի խոսքն է կայավորվել է մասնագիտական ուսումնական հաստատությունների քարտեզագրումը իրականացվող կրթական ծրագրեր եւ մասնագիտությունների ցանկի վերանայումը դրանց համապատասխանեցումը տնտեսության որոնց մասնագիտությունները, որոնք ուսանողների կամ երիտասարդության կողմից տարբեր պաճառներով նախընտրելի չեն համարվում, բայց կարևոր են տնտեսության զարգացման տեսանկյունից, պետք է գտնվեն պետության աշխատություն կենտրոնում, դուք այս նպատակը հրճակած հասնելու ճանապարհը ինչպես եք պատկերացնում, պարոն ամիրյան։ Դե գիտե քարտեզագրումը կոնկրետ աշխատանքա, որը որ կարելիա, որը որ կարելիա անել։ Ինչ վերաբերվում է մասնագիտությունների եւ աշխատաշուկայի, հա, mm -hmm. այդեր դրան Այ, համապատասխանացմանը։ Ա կամի հա՝ ուրիշ ընդհացող շատ լուրջ գործընթաց, որը որ հետ, այդ զբաղվածությանն ավերաբերվում կա եվրոպական շրջանակ, կա նախագծաց ազգայինի, կան այտեղ մասնակitություններ, բայց ես օրինակ իմ կարծիքով մեր երկրում երիմ 4-5 հոկի մարքեթինգի դրա մասին։ Բուհերը ես չգիտեմ գիտեն դրա մասին թե չէ, ըստ դրա որ հասնան իրանք ինչ մասնակետ պիտի պատրաստեն։ Դա պետությունը վերցրելա որպեսի համապատասխանեցնին եվրոպական զբաղվածության շրջանակին։ Դա նշանակում է, որ կրթական համակարգերը պետք է գնան դրան համապատասխանեն, բայց կրթական համակարգերը այդ առաջարկում են իրենց ծրագրերով, թե դե չեն առաջարկում։ Հասկանու եք հենց սա է, որ գրվել է, իինչ որ մեկը, իինչ որ մի բանկ գիտեր, ինքը գրել է։ Եթե ինքը մենակ գիտի այդ ճանապարը, թող ուրեմն ներկայացնեն այդ ճանապարը, բայց այդ ճանապարները ոչ մեկ չներկայացրեց։ ըը Ես մեր էդել մի ուրիշ խնդիր է, հասկանու՞մ։ Մեկ դա ընդս հարց է, արդյոք կրթական համակարգը պիտի միայն բավարարի աշխատաշուկան։ Չէ, կրթական համակարգը մենակ աշխատաշուկա բավարարելու համար չի։ Իրալավ արդյունքները կօգնեն այդ կաշխատաշուկային։ Կրթական համակարգը ինքը ուրիշ նպատակ ունի, հա, ինքը նպատակ ունի հասարակությանը, պետությանը բար ապահել ը քարտված գրագետ այն մակարդակի այն աստիճանի վրա որ երկիրը կկարողանա մրցունակ լինել եւ հետաքրքրություն ներկայացնել մնացած բոլոր երկրների համար այսինքն մենք հիմա չենք մտածենք գիտեք դա շատ հոգեբանцам փակել 70-ից մոտ 70, 70 շրջանավարտ աունենում տարին հա հաշված ա մեզ այդքան պետք են այդ հոգեբանները 200 իրավաբան տարին պետք է Հայաստանի Հանրապետությանը կամ, չգիտեմ, քանի պատմաբան, հա, այդ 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 mass-ով գնահատածավորվածը ասված, որ հենել գրածա, որ 90%-ը պիտի աշխատանք գտնի, իսկ հաշվածա մեր միջին մասնակիտական մասնակիտությունները, որոնք են պետքը ամենաշատը։ Մենք ու մենք, ու մենք, ու մենք ու ունենք այդ նոր ու հասկանանք հասկանան, այդ միջին մասնակիտական կտրտությունը ո՞նց ենք մենք ապահովում այեք կաննավորեն խոսեն կարո՞ղ է հիմա դուք մի ժամանակ գտնել ան ներկարար կամ սալիկապատող որը որ կլինի անթերի ու դուք միանգամից կասեք արի հիմա այն պատը ներքի չկա ես գյուղատնտեսական բաների մասին չեմ խոսում մասնագիտական աշխատանքի աշխատանքների մասին Գիտեք մի բան եյի ուզում այս այս խնդիրների հետ կապված։ Այդ ներկայացման ժամանակ անցած 2 շաբաթ երկարзай այդ ներկայացումը որ եղավ, այնտեղ մի հետազոտություն էին ներկայացնում, որտեղ նշված 40-ից 50000 դրոց չհաճախ դրոցից դուրս մնացած երեքը։ Հասկանում եք 40-50000 դա շատ մեծ թիվ է։ Մոտորապես ահ երեք մոտ 400 հազար են աշակերտները, հա 10 10% բայց ը դրանք ո՞ր երեխեն են որոնք ապրում են տան ու դրոշ չեն գնում թե որ գրանցված են մեր իրանց բնակավայրում ու հիմա ապրում են Ամերիկայում, Գերմանիայում, Ռուսաստանում եւ այլն եւ այլն հիմա լավ ինչ որ էդ էլ էդ էլ չգիտենք Լավ, կարելի է ծրագրում ունենալ, որ ստեղծում ենք մի հատ խումբ, շատ ողջունակ եմ խոսում, որտեղ կարծում եմ, որ ամենապարձով պետք է լուծվի խնդիրը։ Ստեղծում ենք 3 հոգանոց խումբ ու 3 հոգանոց խումբը ուղարկում ենք Հայաստանի այն են, 5 թվով 940 թե 980 բնակավայր՝ Տունարտուն մտնում են դուրս ծեծում են, տեսնում են իրանք երեխա ունեն, թե չէ դպրոց գնում են, թե չէ մի հատ է գնում են դպրոցում, ստուգում են ու ցուցակ են կազմում։ 40, լավ, դիծու տիվը ճիշտ է 50 չի 40000-ը 10 ու 10000-ը հոգի ապրումն արտասահմանում գրանցված է Հայաստան 40000 Բա ի՞նչ ենք անում մենք այդ երեքին այս տիվը մաթեմատիկայի բանը 45%-ը 44.5%-ը հայոց լեզվի այ 30 քանի, այդ 30-ը մենք ամբավարարն ենք, ենք հաշվում։ Բայց բավարարը, որ գումարում ենք դրան, ի՞նչ է դա։ Այս ժողովուրդը պետքա գնա աշխարի 500 բուհերից ցուցակում մտած մեր բուհերում սովորելու, այդ բուհերը ո՞մ համարա, որ մենք պետք է սարկենք։ Ա ճիշտն ասած, ես նաև այդ պատճառներից էի խոսում, հա։ Ա գիտեք, ամ կակաթյանական հասարակությունը շատ հեղափոխությունից հետո տենց հուսա հուս, հուսա դervat նիշոր ճանապարներ էլ փորձում գտնել ասում է որ պետք է տալ ընդհանրապես մեր երկիրին ինչի էս վիճակում դրա պատճառը ես արդեն ամաչում եմ այդ բաները կրկնելուց Եսելեմ հոգնել, մնացած բոլորն էլ հոգնել են, որ մենք ասում էինք, պետք է անցալի գնահատական տրվի եւ պատճառը ճիշտ նասած կրթության համակարգի այդ ворակի։ Մենք և, մի խումբ որցագետներ գտնում էին իրա զավթված լինելու մեջ եւ ստորադասված անձնական, ուսակցական, քաղաքական շահին։ Այդ process-ը դուրս եկավ այդ ворակի տեսքով, հա ինչ ոնց է մեխանիզմը աղել ոչ մեկս մինչև վերջ չգիտենք որովհետև դա շատ լուրջ մեխանիզմ է աղել հա ու դա մենա հիմա մենք կրթությունից ենք խոսում դա կրթությանն է վերաբերում բայց մենք կարելի է խոսենք դատական համակարգի մասին իրավապահ համակարգի մասին ամեն ինչի մասին հիմա այս մեխանիզմը ոնց է աղել ի՞նչ նկարագրած եւ եթե այն դա ի՞նչ նկարագրված կարելի է անել շատ տխուր ընթադրություններ այսով ավ իրականության համար ու ռազմավար ազգային ծրագրի եւ գործողություններին եթե սա արած լիներ պետք էր գրվել կանդում ենք վերացնում ենք զավթման մեխանիզմը ես ելի եմ կարծում որ մենք կարիք ունենք շատ երկար խոսելու տարբեր կողմերի մասին մեր քրթական համակարգի նորից եմ ասում համաճարակից ելնելով պատերազմից ելնելով քրյական մշակույթից ելնելով ծնողների ցանկությունից աշակերտների ուսանողների գյուղի քաղաքի աղջիկների տղաների սոցիալական արթարության ու հավասարության այ կտեսնենք այդից ու պիտի որոշենք ո՞րն են դառնում մեր փոփոխության տեսության այդ ամբողջ աշխարհը հիմա դրանով է առաջ որ մի բան ուզմեն անեն իրաց հարցնեն ո՞րն է ձեր փոփոխության տեսությունը ձևակերպենք դա բոլորըս դրատակ ստորագրենք, համաձայնվենք, նոր դրանից հետո սկսենք գրել գործողությունների ծրագիրը։ Շնորհակալություն պարոն Աբիրյան եւ վերջին հարցը պարոն Խյուրիյան, ես մեր զրույցից հերթական անգամ արձանագրում եմ, որ ունենք փաստաթուղթ, ազգային ռազմավարություն եւ այդ ռազմավարության իրագործելու ծրագրերի պլան որը ստայուց ցանկությունների մի փաստաթուղթ է ինչպես դուք նշեցիք այս դեպքում ի՞նչ է կարծում քնարկել նման քնարկումները երբ չկա state-ի հ դարձ կա, այսինքն որ պարոն ամիրանը նշեց, որ նախարարությունը հավակում արդկանց, կայացում, այսինքն, այդ, է մարդկանց ներկայացում, այսինքն թատրոնը հոմանի շ օկտագորցենք, թատրոնը ներկայացնում, որի ընթացքում չեն լսվում մասնակիցների կարծիքները, չեն լսվում այն հիմնական հարցերը, ոնց շուրջ պետք է հենց ծավալվի հիմնական քննարկումը։ Այդ դեպքում ինչի՞ շուրջ է մեր այս քննարկումը արդեն վերջում այս հարցը առաջացածը դրավ ամորի ես ասեցի որ արդեն մոտավորապես 5 տարի որ ծառոթանում եմ այդ փաստաթղթերին ոչել ուսումնասիրում կամ դիտողություն առաջարկություն եմ ներկայացնում հետո post factum ծանոթանում եմ որ պիսի սուղակի իմանամ թե ինչ է դեղի ունենում բայց այս քննարկումները կարծում եմ շատ կարևոր են որովհետեւ այնուամենայնիվ ինչ որտեղ բարձրացում են մտահոգությունները ու ինչ որ մի պահի որևէ բարձրաստիճան պաշտոնյա կարող է ասել բայց այն ամենայնիվ այս արձի պատասխանը պետք է տալ։ Տեսեք նախորդ իշխանությունների օրոք էլ շատ քննադատություններ հնչում, որը չափշատ ման չերել լսվում, բայց ինչ որ բան լսում էին, ինչ որ բան փորձում էին ներառել, օրինակ հենց որ խոսում ենք գրագողության մասին։ Օրինակ այս իշխանության որևէ հաստատություն գրագողության գրագողություն բառը նույնիսկ չկա այս ոչ ռազմավարության մեջ, չգիտեմ, գործողությունների ծրագրում կա թե չէ, ես չտեսա։ Գոնե նախորդները արցանագրել էին պաշտոնական կառավարության որոշմամբ հաստատված հաստատքում արցանագրել էին, որ գրագողությունը համակարգային խնդիր է։ Հիմա դա իհարկե իրենց բարիկամքով չէ, այլ քախասարակության հետազոտող շրջանակների ճշմարտներ քոy վերջա արձանագրել էին եւ իհարկե մի երկու աղետի միջով անցնելուց հետո նրանք էլ արեցին։ Հիմա առայժմ նոր իշխանությունը ինչ որ բաներով դեռեւս աշխացած պատրաստ չեն գնալ այդ քննարկումներին բայց այդ քննարկումներին գնալու համար այն կողմը քաղաքասարակության կողմը ֆորցագիտական հանրությունը պետք է պատրաստ լինի, պետք է քննադատի։ Հիմա ես կարծում եմ, որ դա ճիշտ մտածումն է ուսումնասիրել քաղաքականությունները, արցանագրել իրենց նպատակները, ինչպես ասացիք, հավակնությունները շատ աշատ իջեցրել են իրենք, եւ քննադատելով, ցույց տալով, փորձելով կամ իրեն զուգել կամ կոնե պետագա հաջորդ ընտրությունների ընթացքում դրա այդ հարցերը դարձնել քաղաքական բանավեճի առարկա, որպիսի հանրությունը տեսնի, թե ով ունի այդ քննիռների իրական լուծումը եւ ով է ինչ որ պոպուլիզմով զբաղվում։ Շնորհակալություն հետաքրքրիդ եւ սրտացած այդ բարը օգտագործենք քնարկման համար։ Հաղելիուն կդինեմ, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում քնարկում ենք կրթության զարգացման պետական ծրագիր, ինչ արդյունքներ են ակալում, լավ թե ինչպես միշտ, եւ մեր զրույցի, այսպես ռեզյումենը, այն է, որ ինչպես միշտ դեպքն է Ա, մեր բանախոսներն էին հոկեբանական գիտությունների տեխնացու դոցենտ Անկախ փորձագետ Դավիթ Ամիրյանը եւ Պետական ֆինանսական կառավարման փորձագետ Արտակ Քյուրմյանը եւ ես մեկ անգամ շնորհակալություն ենք հույս հայտնենք ինչպես այս ռազմավարություն ինչ ու նպատակ քರ್ಚակենք որ հաջորդ մեր քննարկումներ այդպես ավելի դավատեսական բնույթ կունենան լավ մնացեք